Dört hosap yok. Շնորհակալություն հարգելի խորհրդան, պարոն վարչապետ, ես հարցս ուղղում եմ այսօրվա ասուլիսի կրկին մի թեմայով։ Դուք նշեցիք, որ ԱԱՑ տնօրենը եկել է ձեզ մոտ և ասել է, որ Դավիթ Սահակյանի գործը տանկը ԿՑ-ին, որովհետև մեղադրում են մեզ, որ կարող է այլ կերպ քննվի, դուք դեմ եք եղել դրան։ Ես նախ ուզում հասկանալ, թե որ օրենքով եք առաջնորդվել, երբ որ դուք եք սկսել զբաղվել քրեական գործերի ընդհատության հարցով, սա մեկ, և երկրորդը, նաև սանից բխեցնող հարց է առաջանում, որ այսինքն այն համակարգի մասին, որ մենք խոսում ենք, որ դուք հերքում եք նաև այսօր ասուլիսում, որ սուպերվարչապետական համակարգ չկա, հետո դուք ձեր ասուլիսում ասում եք, որ կա, որտեղ եթե ձեզ գալիս են հարցում են, որ քրեական գործով քննի, ուրեմն դա սուպերվարչապետական համակարգ է։ Ես խնդրում եմ պատասխանել, որ օրենքով եք առաջնորդվել, որ այդ հարցը քննարկել եք ընդհանրապես, և խնդրում եմ գրոտեսկ չանել հարցը պատասխանելիս։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Շնորհակալություն պարոն Մարության հարցի համար։ Ազգային Անվտանգության ծառայությունը վարչապետին ենթակա մարմին է, Ազգային Անվտանգության ծառայության տնօրենը վարչապետին ենթակա պաշտոնյա է, և երբ որ հարցը ստացել է քաղաքական հնչեղություն, ես նույն տրամաբանությամբ, և քանի որ հարցի վերաբերյալ այդ մտեցումը եղել է քաղաքական պատճառով, ոչ թե իրավական պատճառով, որ քանի որ քաղաքական այսպիսի հարցադրում կա, գուցե քաղաքական որոշում կայացվի, որ այս հարցը ուրիշ մարմին քննարկի, որպեսզի քաղաքական շահարկումներ չլինեն։ Ես ասել եմ, որ մենք որպես քաղաքական մարմին պետք է կարողանանք կրել նաև այդպիսի քաղաքական հարվածներ և պատասխանատվություն, և այդ պատասխանատվությունը վերցնել մեր վրա։ Ես քրեական գործի ընթացքը չեմ վերահսկում, ես քրեական գործի վերաբերյալ ունեմ մոտավորապես չէ, գործնականում այնքան տեղեկատվություն, ինչքան ունի հանրությունը, այն տեղեկատվությունը, որ ես ավել ունեմ, այդ տեղեկատվության աղբյուր Ազգային Անվտանգության ծառայությունը չէ։ Արձագանքի համար է երրորդ խոսակցությունը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քրեական դատավարության այս գիրքը հստակ սահմանում է, որ քրեական գործի ընդհատությունը, եթե խնդիր է առաջանում, ապա դատախազը կարող է վերցնել մի մարմնից, տալ մեկ այլ մարմնին, այսինքն այդ հարցը չէր կարող ձեր մոտ քննարկման առարկա դառնալ։ Քաղաքական կոնտեքստը բնականաբար հասկանալի է, թե քաղաքական հայտարարություններում կարող պետք է քաղաքական պատասխան տալ, բայց կրկնում եմ, քրեական դատավարության ռիսկը շատ հստակ է։ Ավելին ասեմ, այդ գործը ըստ օրենքի ընթացյա է հատուկ քննչական ծառայության քննմանը, բայց ես այդ դաշ չեմ մտնում։ Քննում է ԱԱՑ-ին, դուք եք ասում, որ եկել են, ասում էին տանկը քծեին, ես ասում եմ։ Եվ ռեպլիկի կարգով նաև ուզում եմ ասել հետևյալը, որ այդ դուք կառավարության նիստում Լուսավոր Հայաստան կուսակցությանը մեղադրել եք գրոտեսկ անելով, այսօր ասացիք, ինչ որ ահաբեկչական կազմակերպության աջակցելու, որ ոնց ահաբեկչությունային բարձրաճանաչման բաշնական անձանց նկատմամբ, և դա լուսաբանվել է մամուլով, պարոն վարչապետ, և մենք պահանջում ենք հերքում։ Ավելին ասեմ, դուք այդ օրենքը կամ չեք հիշել, որ օրենքն է, կամ ձեզ վատ են զեկուցել, որտեղ ընդհանրապես կապ չունի դրա հետ։ Դուք այդ օրենքին դեմ եք եղել և դրա մասին խոսեցինք։ Շնորհակալ եմ, պարոն Մարոյան, ես քաղաքական հնչեղությունը հաշվի առնելով կարող էի միջնորդել գլխավոր դատախազին, ասել խնդրում եմ քննարկեք այս գործը այստեղից այստեղ տանելու հարցը, և դա ոչ մի կատաստրոֆա չկա։ Ինչ վերաբերվում է օրենքի նախագծին ձեր արձագանքին, որ ասում եք ես գրոտեսկ եմ անել, ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ոչ մի ահաբեկչական խմբավորման չի աջակցում, և բոլոր նրանք, ովքեր այսպես են ընկալել իմ հայտարարությունը, սխալ են ընկալել, եթե ես եմ եղել սխալ ընկալման պատճառը, ես ներողություն եմ խնդրում դրա համար։ Շնորհակալություն։